Ես եմ հոկտեմբերի 12-ին առաջարկել նրան դիմել Ռուսաստանի դաշնության Պուտինին, նախագահ Պուտինին, որպեսի խնդրի դատոյի առաջ պատերազմը եւ որպեսի մենք հնարավորինս քիչ կորուստներով դուրս գանք, թե տարածքային, թե մարդկային։ Բայց Նիկոլ Փաշինյանը իրականացել է այն, ինչ որ արել է։ Որևէ բան։ Ինչ պետք է պատասխանի։ Հոկտեմբերի 19-ին Շուշիի մասին խոսք չկար։ Խոսել է միայն 5+2-ից։ Նրան նեղ շրջապատի